ամենասկանդալային Facebook-յան գրառումները։ Անի Սարգսյանն իր Facebook-յան էջում գրել է. Կիսաբաց լուսամուտներ հաղորդաշարը շարունակում է եթերում մնալ ու հանրության ուշադրությունը պահել ոչ թե անապահով ընտանիքները ներկայացնելու միտմամբ, այլ մարդկանց կեղտոտ սպիտակեղենը հանրայնացնելով։ Այսինքն դուք նույնիսկ ավելի ներեղություն արտահայտությանս համար թանկ վաճառվող ապրանք է։ Տպավորությունը թե այս հաղորդաշարը հատուկ է գտնում է այնպիսի մարդկանց, ովքեր իրենց սկանդալային պատմություններով կապահով են հաղորդման բարձր ռեյտինգն ու դիտելիությունը։ Բազմաթիվ են քննադատությունները այս հաղորդաշարը կասեցնելու վերաբերյալ, ընդհուպ մինչև վարչապետի գրառում։ Այսօր մեր ծննդյան 8-րդ տարեդարձն է։ Մենք միասին այս թիմով լուծեցինք ընտանեկան բազմաթիվ հարցեր, դարձանք ձեր հեռուստատեսային ընկերը։ Շնորհավոր ծնունդդ երկրիթիվ մեկ թիմ։ Դեռ ամիսներ առաջ Նիկոլ Փաշինյանը երկու անգամ անդրադարձել է այս հաղորդմանը, որոնցից մեկի ժամանակ գրառում կատարեց նշելով. «Սա աղբ է, որը պետք է արմատախիլանել եթերից»։ Հաղորդման վարող Հրաչ Մուրադյանն իր հերթին դիմեց վարչապետին հստակեցնելով. «Պարոն վարչապետ, դուք լավ չեք պատկերացնում, թե որ երկրի վարչապետ եք ընտրվել։ Տպավորությունն այնպիսին է, որ դուք չեք ուզում տեսնել, ինչպես է իրականում ապրում ժողովուրդը։ Մենք ցույց ենք տալիս Հայաստանում առկա բազմաթիվ սոցիալական խնդիրների մի մասը, որը կարծես հեռու է ձեր պատկերացումներից ու տեսլականից»։ Նախ, հարգելի գլխավոր թիվ 1 շոուի հաղորդավար, որն է իրական Հայաստանը։ Գրեհիկ բառապաշարով, դրվագներով, սկանդալային բարոյականությունից դուրս շեշտադրման պատմություններով, հարբեցող, թմրամոլ կամ մարմնավաճառ հասարակությունը, այս կամ այն բարեկամի հետ սեռական հարաբերությունների մեջ մտնող հասարակությունը, սա է մեր իրական դեմքը։ Ոչ, հարգելիս, նրանք գուցե եւ կան, բայց չեն կազմում բնակչության մեծամասնությունը։ Սկզբից ասեմ, կյանք, սկսել եմ 5000-ից։ Ներեցություն, մի խնդրանք։ Հասկանում եմ, որ դա ձեր լեքսիկոնն է, գուցե ձեր պարապաշարի մեջ է։ Կարող եմ խնդրել ինձ ուղղակի կյանքով չդիմեք։ Լավ, ազիզ, ոնց ասես։ Ինչպես դուք եք ներկայացնում հատուկ այդ ընտրելով մարդկանց, ովքեր ֆինանսական, սոցիալական, առողջական խնդիրներ ունենալու ձատ կունենան նաև սկանդալային ու հաղորդման դիտելություն բարձր բաղող պատմություններ, բայց իրական ցավալին այն է, որ նույնիսկ վարչապետի դիտարկումը չազդեց, որ այս չարաբաստիկ հաղորդումը մաքրվի եթերից։ Այ սա է մեր իրականությունը։ Դու ես արի սա։ Գիտե գալիտունը, որը բանա։ Ամենալեծը։